الرب رعي فلا يعوزني شيء. في مراعي خصيبة يقيلني ومياه الراحة يريدني. يرد نفسي ويهديني إلى سبل البر من أجل اسمه. إني ولو سلكت في وادي ظلال الموت لا أخاف سوءا لأنك معي. عصاك وعكازك هما يعزيانني. الجودة والرحمة يأتون ورائي جميع أيام حياتي. الرب راعي فلا يعوزني شيء. إني لو سلكت في وادي ظلال الموت لا أخاف. الجودة والرحمة يأتون ورائي في كل أيام حياتي. وأسكن في بيت الرب طول الأيام. آمين. Բարձրագույն ծածկոցին տակ բնակողը ամենակարողին հովանավորությանը տակ պիտի հանգչի։ Տեր Օջա համար պիտի ասեմ, թե իմ Աբավենս ու իմ ամրոցս է, իմ Աստվածս, որու կհուսամ։ Մենք եկած ենք ամեն բանի առաջ Տերը պարապանելու, որովհետև իր ձեռքի մեջն է կյանքը, Եվ ինքն է, որ խոստանա կյանք տալ մեզի, պիտի փարափանենք ձինք հիմա և հիշենք Տերոջ առջև իր ծառան Արամ Չոլակյանը, անուն հոր և որդվող և հոգին սրբող։ Ամեն։ Միասնաբար երգենք 11-րդ երգը, Տերոջ ահեղ քահուն առջև, երգ թիվ 11։ Oh,
Amen. Ամեն։ Ահոթենք։ Ով դերասված, ով գյանքի հեղինակ, ով գենթանության շունչ և խոսք, Քեզի կմոտենանք այս պահուն, մինչ կհիշենք քո ավատարիմ ծարատ Արամ Չոլակյանը։ Սուքի և բաժանումի այս պահուն, քեզ կբաշտենք մեր աչքերը բարձրացնելով քեզի, որովհետև քեզ մե գուքա մխիթարությունը և հավիտենական կյանքը։ Քեզ գերգրպակենք, որովհետև տուն եղար ու ծարայի դնդանիքին հետ իր գազմության առաջին օրվնեմ ինչև որս, և որտնեցիր յուրաքանչյուր անդամը ու հայրական ներկայությունով էդ։ Մենք ալ այս պահուն դեր Հիսուսի աշակերտներուն հետ մեր ծայները քեզի կբարձրացնենք և հաստատ հավատքով կհայտարենք, որ ոչ այս պահուն և ոչ ուրիշ ժամանակ քեզ մեզ զատը ունինք, որ ու գնանք երթալ հավիտենական կյանքի խոսք լսելու համար։ Ով Մխիթարիչ ասված, դու որ մեզի հետ ես աներևույթ գերբերով, այս պահունալ ներկա եղիր Բարոն Արամին գոհագիցին, Դիգինանիին, Լարային, Քարինին և բոլոր հարազատներուն հետ մոտ Տեհերու, և քո Սուրբ ներկայությունով շնորե յուրաքանչյուրին քո խաղաղությունդ, որ մարդկային մտքե վեր է։ Քո շնորհքովդ շրջապատե մեզ, որպեսզի նույնիսկ մահվան ու քերեսմանին թիմած վայելենք հարուցյալ փրչին պայծառ ներկայությունը և շարունակենք ապրել հավատքով ու հույսով, որ օրը պիտի գանգնենք Սուրբ ներկայությանդ քո թագավորությանդ մեջ բոլոր սուրբերուն հետ։ Շնորհք է, որ այս հավատքով եւս հայտարենք, թե դեր Հիսուս Քրիստոս հարուցյալ փրկիչ է, որն անունով կհավաքվինք այս պահուն և որն անունով կաղոթենք։ Ամեն։ Արամ Չոլակյան, Զնաձե Հալեպ, Սուրիա, 23 ապրիլ 1938 թվականին աներորդ ծավակն է Սամուել և Երանուհի Չոլակյաններու, անարամ գոչված է իրենց ասկագանի զեյթունցի մարդիկ Արամ բեյ Չոլակյանի անունով, որ պայքարած էր զեյթունի ընդդիմության ադեն։ Արամ բեյը իր հորեղբոր որդին էր։ Արամ ծնած էր հայավետարանական ընտանիքի մեջ և հաջախած էր Հալեպի Պետել վարժարանը, Աբա դղոց Ալեպո քոլեջը։ Ուներ շատ գեղեցիկ թենորի ցայնը և մաս գազմած էր զանազան երջախումբերու, որոնց մեի երգուկը Glee Club of Aleppo College, որ կներկայացներ Handel's Messiah ամեն տարի Հալեպի հայ ավետարանական Էմանուել եկեղեցին մեջ, և դղոց երջախումբը, որ շրջակայած էր Սուրիա և Լիբանան։ Անտբրոցը ավարտել է ետք, գշարնագ է իր հորը քորձը, պոտո էլեկտրիկ անունով Հալեպի մեջ։ Արամ փոքր դարիքին մաս կազմած է հոմենտմենի սկաուտական շարքերուն, եղած է համասկայնական, ինչպես նաև աշխուժ անդամ եղած է քրիստոնեական ճանից ընկերակցության խումբի մեջ։ Ան ընթերցասեր անցներ, միշտ իր գողքին ուներ նոր բարբերաթերթեր և օրաթերթեր, գսիրեր նաև դասական երաժշտությունը, ուներ մեծ հավաքածումը դասական և քուսանական արձանագրություններու, և շարպատ անգամը երաշխավոր գլար երաշտական երեգոյմը իր դան մեջ։ 18 հունիս 1970-ին Արամ գբսակվի Անի Այնիլյանի հետ, և Աստված անուն ծդունը գործնե երկու զավակներով՝ Լարա և Քարին։ Հալեպի մեջ անձարայեց է հայավետարանական եկեղեցին և միության մեջ։ Եղած է օգապարծու հայավետարանական Էմանուել եկեղեցին մեջ, ու երկար տարիներ եղած է Սուրիո կենտրոնական մարմնի անդամ, որպես կանցաբահ, Քրիստոսի եկեղեցի խնամակալության անդամ, Ալեպո քոլեջի օգապարծու, ինչպես նաև Հալեպի քերեսմանադան հանձնախումբի անդամ։
Ան սիրված ամուսին մը եւ հայր մը եղած էր։ Ինչպես նաեւ սիրված եւ հարգված շրջաբադեն։ Ան իր աչքերը այս աշխարհեն արավետ բագե 3-7 17 ապրիլի երեգոյան իր յեդին սկելով իր գինը անին, զավակները լարան եւ կարինը, հեսաները կլոդը եւ փոլը եւ 6 տորները, Դավիդը, Իզաբելլան, Ջեյնը, Քեյթը, Ջոնը եւ Դանիելը։ Հիշադակը օրհնյալըլլա։ Իմ արիտը բիդիդանք, դիգին լարա չոլակյան խուրի, որբեսի վգայիթյում մդա իր հոր մասին։ Այս դժվար պայմաններում մեջ, շատ դժվար էր ինձի համար ամփոփվել հորս մասին քրել։ Եվ շատ դա դժվար էր ինձի համար հոսկայինիլը։ Բայց գիտեմ, որ հայրս պիտի ուզեր, և շատ ալ հվարդ պիտի լար ինձ մով, քանի որ զեյթունցի ալ եմ անշուշտ։ Ուրեմն մտադրեցի, որ ձեզի հետ ինչ կրնամ բաժնիկ ցիլ, ու միտքս եկավ, որ ես ընդհանրապես միշտ իրեն հայր չեմ գանչած, բաբա, բայց վերջին դարիներուն իրեն ես կգանչեի բաբաս։ Ու մտածեցի, թե աս երեկ կմտածեի, որ աս փոփոխությունը ան գիտակցաբար ես ինչու արածեմ։ Եվ այդ եզրափակության եկավ, որ միակ ու միակ, քանի որ ես իր մով շատ հպարտ եմ։ Բոլորիս համար մեր հայրերը ամենալավն են, ինձի համար ալ իմ բաբաս լավակուն հայրն էր։ Անգախ անգե հպարտ էի իր մով, քանի որ շատ բաներ սորվեցա իր մեջ։ Սորվեցա երաժշտություն կնահատել, ինքը շատ կսիրեր, ինչպես լսեցին classical music, բայց ինձ է չհաջողեցավ, ադիգա ես աչաբիրեմ բես չէի, ուրեմն միասին գնեսեինք հայկական երաժշտություն, հատկապես էստրադային, Ազնավուր և ուրիշ շատ շատ երաժշտական ժանրեր։ Նաև ես իր մեջ սորվեցա ընթերցասիրությունը, քիրք, թերթ, օրաթերթ, մագազինս, ամեն գիշեր կսպասեի իր դունքալը, թե ինչ նոր մագազին, ինչ նոր թերթ հետը պերած էր։ Նաև իր մեզ սորվեցա թերթ մագազին քնելը, նույնիսկ հետ չպիտի գարտամ, պարզապես որ պետք է ունենանք, պետք է քնենք քիրքերը։ Այս բոլորեն ավելի կարևոր գրնամ ասել, որ ես հոր մեզ սորվեցա ծառայել, հատկապես իր շատ սիրելի հայ ավետարնական եկեղեցին։ Սորվեցա սիրել, ինչպես Հիսուս մեզի սիրեց, սիրել բոլորին, անխդիր, առանց պայմանի, սորվեցա ներել, ողջի պահել, մոռնալ, հակառակ որ չեմ գարձեր ես իրեն չափ կրնամ, իրեն հետ պահտադրվիլ, սորվեցա կարևորությունը ընտանիքի, կարևորությունը բարեկամություններու և հավատարմություն, սորվեցա հպարտ դնալ իմ զավակներովս, իմ ընտանիքովս, ինչ որ ալնեմ, քանի որ ինքը միշտ մեզ մոտ հպարտ էր, քնահատող, քաչալերող, և ոչ մեկ օր, ոչ մեկ վատ փար լսած եմ իր բերնեմ։ Եթե ինձի հարցնեք, թե երկու փարով ձեզի ինչպես կրնամ նկարագրել իմ հայրս, բաբաս, ոչ մեկ կասկածի կրնամ ասել, որ այսօր մեջը վստահ է մայրս, քույրս և բոլոր ընտանիքը համաձայն են հետս, ձեզի պիտի ասեի, թե հայրս սրդով մաքուր էր։ Ամենամաքուր անձը, որ ես կրնամ ասել, հանդիպած եմ իմ կյանքիս մեջ մինչև հիմա։ Եվ գուզեմ փակել իմ խոսքս, կարդալով Մատթեոս ավետարանի 5-րդ գլխուն 8-րդ համարը, որ գսե. «Երանի անոնց, որ սրդով մաքուր են, վասնզի անոնք պիտի տեսնեն Աստված»։ Բաբաս իր կյանքի վկայությամբը վստահ եմ, որ տեսած էր Աստված, ու հիմա էլ Աստծո փառքին փառքը գվայել է։ Բաբա, օրը պիտի միանանք, բայց մինչև այդ օրը քեզի շատ պիտի կարոտնամ, քու գաբույր աչքերդ և քու հրեշտակային ժպիտդ։ Հանանք մեր երկարանները 270-րդ երկին, իմ կյանքս է Քրիստոս, երկմը, որ
շատ սիրելի էր Պարոն Արամին։ Դերոջ խոսքեն՝ մի գարտամ 121-րդ սամոսը։ Աչկերս դեպի լերները՝ պիտի վերցնեմ։ Ուրգեի մոգնությունս՝ պիտի գա։ Իմ մոգնությունս դերոջ մեն է, որ երկինքը ու երկիրը ստեղծեց։ Անիկա քու ոտքդ պիտի չտոյացնե, ու քու բահբանդ պիտի չկնանա։ Ահա Իսրայելի բահբանը պիտի չմրապե ու պիտի չկնանա։ Դերը քու բահբանդ է։ Դերը քու ածերկիտ քով քու հովանիդ է։ Ծորեգը արեքագը քեզ պիտի չզարնե։ Ոչ ալ գիշերը լուսինը։ Դերը քեզ ամեն չարեն պիտի բահբանե։ Քու անձդ պիտի բահբանե։ Դերը քու ելելդ ու մտնելդ պիտի բահբանե։ Ասկե հետո մինչև հավիտյան։ Տոդերորդն է իր Սուրբ խոսքը այսօրալ։ Գարտացած Սամոսս աստիճաններու երգ է։ Երգը ուխտավորներու համար, որ լերմը գմակլցեին, կամ լերներ գմակլցեին, որպեսի Երուսաղեմ ասնեին։ Բայց երբ ճամփորդության 50-ամսին կամ ավարտին հասնին, դժվար է լեր մակլցիլը
հոգնելեն վերջ, հեվալեն վերջ, ամեն երանտը դու գորովը տապելեն վերջ, լերին գնայիս և գսես, որ այս լեր ես ինչպես գրծա անցնի, ինչպես գրծա մեկ կոմեն միս կոմ էրտալ, ինչպես գրծա մակլցիլ, ինչպես գրծա շարնագել, բայց երբ ձարայասեր մեկը լերմը մակլցի, երբ Հիսուս Քրիստոսով մեկը լերներ մակլցի ու վեր ելել է, այլևս լերը ու լերան հոգնությունը ու դժվարությունը չլար իր գետնուածումը, ապա գլա այն դերոճը վրան, որ օգնությունը միայն իր մեկուկա։ Այսպիսով գրնանք ներգայացնել բարոն Արամինգյանքը, որուն վգայությունով և որուն բատմած գյանքի բատմություններով ուխտավորի մնման շատ լերներ գային իր գյանքին դիմաց, դժվարություններ գային իր գյանքին դիմաց, երգրե երգիր կալ, երգիր ցկել, անհանգստանալ, զավակներ գաբել ու իր մեջ հերացնել, բայց լերը ու անոր հոգնությունը և գյանքի ստեղծած լերնային հոգնությունը չեր անոր գետրոնացումը։ Անոր վգայության մեջ գտեսնեինք, գլսեինք, գփորձարկեինք, թե օգնությունը միայն դերոջ մենուկա։ Եվ այս հավատարիմ դերոջ իր գյանքը դվաբան Արամը, տարբեր մարզերու մեջ ձարայելով, եկեղեցասերը լալով, եկեղեցին առաքելության մեջ մխրճվելով, շատադեն իր քունը գործընծնելով, շատադեն իր ընտանիքին ժամանակ չի տալով, եկեղեցին մեջ կդավ ինձինք, դերոջ եկեղեցին մեջ, հավադարիմ ձարայիմ բես։ Երեք օրեր առաջ, երբ գայցել էինք, իր դիգնոջ ներգայության, դարձյալ բոլոր եկեղեցու ձարայության բոլոր հանգրվանները հիշեց։ Նույնիսկ հիվանդության մեջ, իր գյանքի վերջին օրում մեջ, հետևյալը արդահայտվեցավ։ Հսավ իմ խիղճը հանգիստ է, եկեղեցին լավ վիճակի մեջ ցկեցի։ Միրի չի գրնայի երգիր փոխել, եթե լավ վիճակի մեջ չէր ասած եկեղեցին, այն իմաստով, որ առաքելությունը դեղմը հասած է, ապահովությունը դեղմը հասած է, նույնիսկ սուրյական ճգնաժամի մեջ և պատերազմի մեջ։ Այս աստիճաններու երգը իբր հովիվ գուզեմ նվիրել բարոն Արամին գյանքին, իբր վգայություն, որ ամեն ադեն լերներուն չի նայեցավ, դժվարություններուն չի նայեցավ, ապա մեկ բան տեսավ դիմացը, որ օգնությունը միայն դերոջ մենուկա։ Լերներ գրնանք ելել, եթե միայն դերը մեզի օգնե։ Եվ անոր համար է, որ Պողոս Առաքյալ Կորինթացիներու 13-րդ գլխում մեջ գսե, սերը բնավ չինար, որովհետև գնմանի լեր մակլցելու։ Եվ եթե սեր գա, Հիսուս Քրիստոսի սերը գա քու գյանքիդ մեջ, քու մտայնությանդ մեջ, մտովին և ամբողջ գյանքովդ, ամբողջ հոգիովդ, ամբողջ սրդովդ, ամբողջ մտքովդ և ուժովդ, այդ սերը քեզ մղիչ ուժ մնե, որ չինաս։ Որքան էլ օրերը անցնին, որքան էլ մեր գյանքը ելևէջներու դիմացը լա, որքան էլ խոչընդոտներու դիմաց հանդիպինք, 8-րդ համարը իրական է այսօր բոլորիս համար։ Դերը քու ելելդ ու քու մտնելդ պիտի բահբանե, ասկե հետո մինչև հավիտյան։ Նույնիսկ մահվան շուկին մեջալ ասի գահայտարենք,
Իսուս Քրիստոս հարյավի մերելոց օրդնյալի հարությունը Քրիստոսի եւ դերը ամեն ադեն մեր ելելը եւ մտնելը բիդի բահմանե։ Այս մեգը այսօր ալ գրնանգսել եւ վստահաբար գրնանգսել բարոն արամին գյանքին համար։ Է որքանալ դժվար եղավ բոլոր իրադարձությունները, բայց դագավին դերը իր ելելը եւ մտնելը բահբանեց։ Եվ այն բոլոր բարի խոսքերը, բարի օրինակը, լավ հիշադակները գմանան այսօր ընտանիքին հետ, մեր հետ իբր եկեղեցիներ, մեր հետ իբր մեր ցաուր արայելքի մեջ երկու երկիրներ Սուրյալ եւ Լիբանան։ Թող դերը բարոն արամին հիշադակը օրդնյալն է, թող անոր ծառայությունը եւ ծառայության մատնահետքը մեր ցանկերում մեջ երևելի դարձնե։ Եվ այս ամենում մեջ թող դերը բարավորվի։ Ամեն։ Եկեք միասնապար դարձյալ երկենք բարոն արմին սիրած երկերեն մեկը 325-րդ երկը։ Եվ մինչ կերկենք, մենք ալ վարենք մեր աղոտ ժրակները, որպեսի գյանքի ալիքներուն դիմաց լույս մտնե, եւ մենք դերոջը լույսը այս առիթի մեջալ, այս դխուր ժամանակի մեջալ տեսնենք։ 325 Ստացած ենք երկու ցավակ ծակրեր, առաջինը Սուրյո հայ ավետարանական համայնքին գոմե եւ երկրորդը հայ ավետարանական Էմանուել եկեղեցու գոմե Ալեպ։ Դիգինանի Չոլակյան, դերևդիգին Կլոդ Լարախուրի եւ Զավակներ, դերևդիգին Փոլ եւ Կարին Զաքարիա եւ Զավակներ, համայն Չոլակյան եւ Վայնիլյան ընտանիքներ, աստ եւ անդ։
Քրիստոսով սիրելներ, սրդի մեջ ցավով եւ գսկիցով իմացանք մահվան լուրը հանկուցյալ Դիար Արամ Չոլակյանի։ Արամ Չոլակյանը ջանցած ենք Սուրյո հայաբնական համայնքի զանազան ծառայողական ոլորտներու մեջ, իբրև անձնավորությամբ ազնիվ ուղամիտ, եկեղեցասեր եւ նախանցախնդիր, եկեղեցական ու համայնքային ծառայություններու մեջ։ Անիր երկարամյա ծառայությունը բերած է հայաբնական Էմանուել եկեղեցվո հոգապարծության անձնագազմի մեջ, որպես գործոն անդամ, Հալեբի քոլեջ աղջիկանց բաժնի խնամակալության անդամ եւ Ադենաբեդ հայավետ համայնքի քերազմանադան անձնախումբի։ Անունցած է բաժուն նվիրական ծառայություններ հայ ավետարանական համայնքներս։ Այս դխուր արիտով գուկամ անձնապես եւ Սուրյո հայ ավետարանական համայնքին անով մեր խորին ցավակցությունը հայտնելու ցեզի, աղոթելով ցեզի հետ, որ կյանքի ու մխիթարության Աստվածը իր քաղցրությամբ այցելեց ցեզ եւ համբերություն ու մխիթարություն բարգեւե ցեզի եւ սիրելներուն, հատկապես այն հանքրվանին, անոր այրիին, անիին եւ զավակներուն։ Գմնամ հավատարիմ դեր Հիսուս Քրիստոսի եւ անոր եկեղեցին ծառայության աղոթարար վերաբալվրի դոկտոր Հարություն Սելիմյան։ Սրդի խորգսկիցով իմացանք Դիար Արամ Չոլակյանի մահվան քույրը, ու այս դխուր արիտով հայավետարանական Էմանուել եկեցվո ընտանիքի ժողովականներու եւ հովիվի անով մեր ցավակցությունները եւ վշտակցությունը գայտնենք Չոլակյան ընտանիքին եւ հարազատներուն հայցելով երկնային արքայություն։ Թող Դիար Արամի հիշատակը անդարամ մնա իր ընտանիքին եւ սիրելներուն մտքի մեջ, աղոթարար բալվելի Ասադուր Մնչրյան։ Հովիվ եղբայրներու սանով հայավետ առաջին եկեցվո ժողովուրդին, ընտանիքին, ժողովականներուն հոգապարծության, խնամակալության անունով մեր ցավակցությունները կփոխանցենք Չոլակյան, Խուրի, Զաքարիա ու Այնիլյան ընտանիքներուն, ու բոլոր բարեկամներուն։ Եվ այս արիտը ու միության գոմե խոսքը կհրավիրենք մեր ցավոր արևելքի հայավենարական միության նախակայի դեղաբահ վերաբադվելի դոկտոր Փոլ Այտոսյան, որ իր սրդի խոսնալ փոխանցե ներկաներուն եւ հատկապես ընտանիքին։ Ռամեցեք բա։ Հայավետարանական եկեղեցիներու կյանքին եւ առաքելության մեջ շատ կարեւոր դեր կգրավեն աշխարհական նվիրյալները, որոնք ժողովական աշխատանքի թե այլ գամավոր ծառայությանց մեջ իրենց բաժինը կբերեն, նույնիսկ եթե անշուք երբով կատարեն ձայն։ Վստահաբար երկար տարիները ի վեր, ասոնց մեկը եղավ նվիրյալը հանկությալ, դերոջմով ննչած Արամ Չոլակյանը, մեր սիրելի հանկությալ եղբայրը։ Մեր ծավոր արևելքի հայավետարանական եկեղեցինու միության անունով այս ծավակցական խոսքի մեջ գարանցնացնեմ հատկապես երկու գետեր բարոն Արամի նկատմամբ։ Առաջին՝ սրդանց կատարել իր բոլոր կատարածները։ Անշուշտով որ բարոն Արամի հետ աշխատած է, գործած է, շատ լավ գիտե, որ եթե պամը սրդանց պիտի չներ, չերներ։ Եվ ուրեմն իր խոսքեն, իր ծայնեն, իր ոճեն, իր խանդավառությունը հայտնի գլար։ Եվ ինչու՞ չէ մեր ժողովներու մեջ, հատկապես ես կհիշեմ Գետրոնական մարմնի, ինք երբ կանցաբա Հերսուրյո բաժնի, իր նույնիսկ դժվար օրերուն, նյութապարայական դժվարությանց մեջ նաև, իր տրագան եւ ժպտուն ներդուրմը կբերեր ան սրդանց կատարել եկեղեցվո մեջ իր բոլոր կատարածները։ Եվ երկրորդ՝ աչալուրջ եւ նախանցախնդիր ղերբով կատարել իր կատարածը։ Աչալուրջ եւ նախանցախնդիր։ Անորամար Գետրոնական մարմնի մեջ, համայնքայինի ժողովի մեջ, Սուրյո մեջ, Էմանուելի եւ տարբեր ժողովներ, որոնք հիշվեցան, անոնց մեջ նաեւ ինչու՞ չէ, իր համեստության մեջ փնտրվեցավ որպես ժողովական։ Բոլոր ժողովներ ուզեցին, որ Արամ Չոլակյան նաեւ այդ ժողովին մեկ մասը դառնա։ Ինչպես ամփոփել այս բոլորը Աստծո խոսքեն համարմը հիշելով։ Կողոսացիս 3:23, ուր առաքյալը գսե, ինչ որ ընեք,
Սրդան ծրեք, որպես թե դերոջը, եւ ոչ թե մարդոց։ Ասով գմիխի տարվինք մեր ծավակցական խոսքը ընդանիքին եւ սիրելներուն, հարազատներուն, հարուցյալ դերը թո մեզ բոլորս մխի տարե։ Ամեն։ Բոխան Զագեբսագի Բարոնարամի ընդանիքը հետևյալը կարաչարգի ու խնդրե, թե նվիրադությունները լան ծեր ընդրության, ծեր ընդրությամբ գամ հայավետ առաջին եկեղեցվո, և նաև եթե գուզեք, սուրյո հայավետանարգան ընգերային ծարայության։ Վեն Փոխան Զաղգեբսագի այս երկու առաջարկները գան ընդանիքեն։ Ինչպես նաև այսօր հետ քերեսմանական գարկի ընդանիքը պիտի ընդունի ծավակցությունները հայավետ առաջին եկեղեցվո տահալիճի մեջ մինչև ժամը 7-ը, երեկոյան ժամը 7-ը, և անգեյետ իրենց բնակարանին մեջ։ Եկեք Հիսուս Քրիստոսի սորվեցած աղոթքը եկմալյան եղանակով երկենք հոդնգայս ու աղոթենք, անգևերջ վերաբադվելի այդ ոստյանի առաքելական օրհնությամբ բաժնվինք։ Արքայություն եւ զորություն եւ բարք Հավիտյանս Ավիդենից եւ հիմա մեր Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը Աստուծո սերը եւ Սուրբ Հոգուին հաւորդությունը ձեզ մխի տարե այսօր եւ վաղը Հավիտյանս Ավիդենից ամեն
Thank you.